խմբին շատ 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 կարևոր երեք միավոր վաստակեցինք շատ բարդ մրցակցի հետ խաղում բոլորսել քաշ գիտակցում ենք անկանխ հեմարից հանդիսատես ներկայությամբ թե առանց հանդիսացի Գյումրիում դժվար է իհարկե հանդիսատեսով էլ ավելի դժվար ունեն դեպս համբերատար խաղը կառավարեցինք ունեցան գոլային պահեր համարանում երկրորդ խաղակեսի գոլ խփելուց հետո երբ որ գոլ խփեցինք արդեն բնական մրցակից մեծ ուժերով նետվեց առաջ ավելի ազատ տարածություններ կային մրցակցի պաշտպանների կողքում չկարողացանք օգտագործենք խաղավերջում գերազանց խաղաց Արամ Հայրապետյան կարելի ասել փրկեց կարծիքով հենց դարպասապահները որակով դարպասապահները հենց այդ ժամանակ պետք է իրենց գործանեն ինքը լավ կատարեց փոխարինում մտած ֆուտբոլիստներ բոլորներ արդարացրեցին մի պահ կորցրեցինք այդ խաղային ուղակների միջև կապը դա երկրորդ խաղակեսի վերջնամասում երևի 65-ից 75-րդ րոպեներն են գած այդ 10 րոպե հատվածներ որը մրցակիցը բնական էլի մեծ ճնշում գործապեց իմ կարծիքով դրա արդյունքն էր հա շատ գեղեցիկ գոլ խփեցինք հաղթանակի գոլով ուրախ եմ Որտեղ եք պատրաստվում կարավել գավաթ չեմպիոնատի տիտուլս մրցանակային երիան ինչ եք պատրաստվում բնականա որ սենց ինչ-որ բան հայտնաբերած չեմ լինի որ ասեմ մենք մեծ թվով նոր ֆուտբոլիստներ ունենք այլ ասել նորաստեղ թիմը որ ասեմ հիմա միանգամից գնալու ենք չեմպիոնություն դա մի քիչ իհարկե ոչ մեկ չի հրաժարվի հա չեմպիոնությունից բայց մեր խնդիրն է որ հիմա համարյան դեպս աշնանային հատվածը որ գոնե երեակում լինենք մոտ լինենք այդ առաջի երկրորդ երրորդ հորիզոնականում գտնվող թիմերին բնականա գավաթի համար արդեն ես նախորդ գավաթի հանդիպումից հետո նշեցի այս տարվա մինիմում խնդիրը դուրս գալն է կիսաեզրափակիչ որը կատարել ենք արդեն մյուս տարի կնախապատրաստենք նոր ուժերով Պարոսյանակ Եվրոպա բանիսյանը այդ ասացածը հա Գևորը պետք է ասեմ վերջի երկու հանդիպումը մեծ տղամարդկություն ցույց տվեց որտեղ ցավերով խաղում էր ինքը վնասվածք ուներ ոտնաթաթի տակում ինքս խաղացել եմ իմացել եմ այդ ինչ դաժան ցավը ներարկումներով էր խաղում հիմա արդեն եկավ այն պահը որ իր առողջությունը կարող էր վնասվում էլ դա որոշեցինք ռիսկի չդնել ինչ ստացվեց այս խաղում արդյոք փորձի մասին հարց չէ մենք փորձառու չենք թե համատենք ինչ որ հա հասկացա ինչ որ չէ որտեղ ուկացումն հասկանում եմ Շիրակում հանդես էր գալի Շիրակի երկուսից մեկ հիմնական կազմի ֆուտբոլ երրորդը փոխարինում դուրս եկան եթե ասենց վերցնենք առանձին իրավիճակներում դրվագներում փորձը իր դերը խաղում բայց որ գլոբալ վերցնենք Շիրակը ավելի համագործակցած թիմ ավելի երկար են իրար հետ խաղում այդ առումով մենք վիճում ենք մրցակցին, բայց դրա համար էլի բազմիցս նշել է, որ ժամանակը հարկավոր։ Ու երկար բարակ բան չկա խոսալու, պարզ է, որ հայտնվել ենք դժվար իրավիճակի մեջ, թիմը խաղում է, կախաղ ցանկանում է, բայց չկա գոլ, բնականաբար ֆուտբոլը գոլով է, կարողանանք բարերն իրացնել։ Չենք իրացնում միշտ չէ, որ հաջողում է դարպասը պահել անարեք։ Շատ հնարավոր է, այդ կիսատ գոլային պահից էլ հակառակորդը կարողանա գոլ խփել ու խաղը հաղթել։ Այսօր բնական է, հենց պես էլ եղավ ստանդարտ դրություն կանոնների խախտում, բնակավոր կոդում, որի աչքին կարողացավ հակառակորդը գրավել դարպասը։ Ամեն դեպքում կրկնվեմ, հայտնվել ենք դժվար իրավիճակի մեջ, պետք է կարողանանք դուրս գանք, իսկ դուրս գալու միակ ճանապարհը այդ հաղթանակն է, իսկ հաղթանակի համար պետք է գոլային պահերն իրացնել։ Ժամանակ ունենք, դատարկ կա հավաքականի խաղերի հետ կապված, կփորձենք հնարավորինս իրավիճակը շտկենք։ Պարոն Շեշան,
Ու գիտեք ոնց, դա անդախ ավելի շատ ուրեմն սպես կարող եմ ձևակերպել միտքս, որ ինտենսիվ գործողությունների արանքում ավելի շատ դատար էր հարգավոր ֆուտբոլիստներին վերակազմնվելը։ Այն էպիզոդները, որտեղ մի քիչ ավելի թարմ էին, այսինքն 2-3 անգամ պաշտպանություն հարձակում անընդհատ անցումը տեղի չէր ունենում, կար արագություն, իսկ որ էպիզոդներ մենք սկսում էինք կորցնում էինք, հետո ագարագորդներ սկսում կորցնում, այդ ժամանակ բնադանը կար։ Հաջողություն մեր սիրելի թիմին, հաջողություն պարոն Բիճարչյանին, դուղերը սպարծր, սիկ փոքր հաջողությունը բոլոր շնորհակալություն ստեր։ Սեվորը բոլոր դիներներն ունենում։